Սիրելի վանաձորցիներ, բարի օր եւ բարի տրամադրություն ձեզ։ Երկրորդ անգամն եմ այս հաճելի առիթը ունենում շնորհավորելու ձեր ամանորը ձեր իսկ հեռուստատեսությամբ։ Անշուշտ մեծ պատիվ է ինձ համար, որ միայն հեռուստատեսությամբ տրված մեր կապը այսչափ ամուր է։ Մի տեսակ այնքան է մտերմացրել մեզ միմյանց, որ ինձ թվում է, թե ես ապրում եմ ձեր քաղաքում։ Ամեն օր հանդիպում եմ ձեզ, կիսում ձեր հոգսերը, ուրախությունները։ Հատկապես այս վերջինը կուզենայի, որ շատ լիներ։ Կուզենայի, որ աղետի հետքերը վերանային ոչ միայն ձեր քաղաքի հանդերձից, այլև ձեր հոգուց, տրամադրությունից, չէ՞ որ հոգու երկրաշարժը ավելի ահավոր է։ Անկեղծ ասած, չէի ուզում այս մասին խոսել, բայց քանի որ արդեն ասացի, մի ցանկություն եւս ուզում եմ հայտնել։ Կուզենայի, որ աղետից տուժածների անվամբ ստացված եւ ստացվող օգնությունը, թե օժանդակությունը, ինչպես կուզեք համարեք, կտոր-կտոր հավասարը հավասարի հասցվեր ամեն տուն, ամեն կարիքավորի, եւ այդ անողները անեին խղճի թելադրանքով եւ հարազատի զգացողությամբ։ Գուցե այս դեպքում սոցիալական շերտավորում այսչափ խորը չլինի։ Իսկ հիմա աղետ բառը այլևս չհիշելու ցանկությամբ եմ դիմում ձեզ, սիրելի վանաձորցիներ։ Ձեր բնության, ձեր լեռնաշխարհի մաքրությամբ մաքուր մնացեք։ Միամտության աստիճանի զուլալ, ինչպես որ կաք։ Ամանոր է այսօր։ Բոլորի օջախներում տոնական սեղաններ են բացված, կենաց բաժակ եք բարձրացնում։ Ես նույնպես շնորհավորում եմ բոլորիդ այս սուրբ, այս գեղեցիկ տոնի առթիվ, մաղթում ավելի շատ բարություն, գութ, ավելի շատ սեր։ Գիտեք, սերը մարդկային զգացմունքներից ամենանուրբն է, բայց ցավոք սերն էլ գտնվում է դարի ու ժամանակի մեջ եւ ենթակա է կուլ գնալու շուկայական հարաբերությունների սառը հանրահաշվին։ Ուրեմն եկեք հնարավորին չափ անաղարտ պահենք այս գեղեցիկ զգացումը, որ մի օր էլ սերը հանկարծ գրանցում չստանա մարդկային առաքինությունների կարմիր գրքում ու հետո ստիպված լինենք փնտրել, որոնել, այն գտնելու, վերականգնելու համար այս կամ այն արգելանոցում։ Եւ քանի որ խոսքս ավարտեցի սիրո մասին բարեմաղթանքով, ուզում եմ մի սիրային բանաստեղծություն կարդալ, իսկ ինձ համար սիրո ամենամեծ երգիչը Սայաթ Նովան է։ Հենց իմացար սոված էի, լի սեղանի համա եկա, քիզիդ խոսիլ էի ուզում, մոտդ դամի համա եկա։ Ասի քիզիդ լուսացնիմ, ուրախ ժամի համա եկա, մոռացիլ իմ, լավ միտս չէ, թե ինչ բանի համա եկա։ Դուն մե թագավորի թագիս, իս էլ հաճուրտի դարումն, դուն համաշա զարդարած իս դիբայումն, անգին զարումն, սիրուն բրոլ է շուշայիս, սանդալ է թանկ փանջարումն, էրեսը տոսկ է հալիլա, քի մոտ ջամի համա եկա։ Էն դու համա թանկ հախունիս, դիբայիս, զարբաբու զարիս, Խորասանու ջավարդենիս, Հնդստանու ղալամքարիս, իս մե ղարիբ սովդաքարիմ, դուն մարանդի շեն բազարիս չունքի զարի գինը չունիմ, էն դու խամի համա եկա։ Իմ աչքի լուս, պարտք դի վրես, լիզուս քի պարտքի տիղ կուտամ, գլուխս քի բարաթ կուտամ, մեջլիսի քեփու զող կուտամ, համաշակուտիսն գուքամ, իմ ջանս քի մատաղ կուտամ, յա ինձ կինք տու, յա սպան է, դադաստանի համա եկա, թեգուզ աշխարհքս հավաքվի, քու թարիփն ինչպես կարվի, ինչ Հնդստան, Փրանգստան, քու նմանը դվունց կու ճարվի, էս ջրատար Սայաթ Նովեն աղաչում է ողջ աշխարհին, թողի հալապն ու հիրացա, քի մոտ շամի համա եկա։